Սիրելի հայրենակիցներ, շարունակում ենք մեր թեմատիկ զրույցները եւ այսօր ես կներկայացնեմ մի թեմա, որը վերաբերում է Հայաստանի դեսպաններին, այն մարդկանց, ովքեր համաձայնել են աշխատել Նիկոլ Փաշինյանի հետ եւ ներկայացնել նրա կառավարությունը. Մենք մի քիչ առաջ տեխնիկական խնդիրներ ունենք, հիմա ոնց որ թե լուծված է։ Ուրեմն 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո բոլոր այն դեսպանները Հայաստանի, ովքեր համաձայնել են աշխատել Նիկոլ Փաշինյանի հետ, նրանք առանց բացառության հայ ժողովրդի շտամիներն են։ Առանց բացառության, որովհետև նրանք շատ լավ հասկանում են, թե ինչ քաղաքականություն է վարում Նիկոլ Փաշինյանը, և նրանք իրագործում են, մասնակցում են այդ քաղաքականության իրականացմանը։ Եվ նրանք ոչ մի կերպ չեն կարող իրենց գործունեությունը բացատրել պրոֆեսիոնալիզմով, որ իրանք ապա քաղաքական են և ցանկացած կառավարության կարող են ներկայացնել։ Նման բան չի կարող լինել, նման բացատրություն չի կարող ընդունվել, որովհետև նախ դիվանագիտական ծառայության մասին օրենքով և հանրային ծառայության մասին օրենքով դեսպանի պաշտոնը համարվում է պետական հայեցողական պաշտոն։ Այսինքն դա մասնագիտական ծառայության պաշտոն չի հանդիսանում, հետևաբար դեսպանների աշխատանքի հիմնական բաղադրիչը դա քաղաքական բաղադրիչն է։ Երկրորդ, դեսպանները շատ լավ գիտեն, թե ինչ արտաքին քաղաքականություն է ունեցել մինչև հիմա Հայաստանը, որոնք են եղել դրա գերակայությունները և ինչ քաղաքականություն է վարում հիմա Նիկոլ Փաշինյանը։ Եվ եթե նրանք հիմա համաձայն են ներկայացնել Նիկոլ Փաշինյանին, ուրեմն նրանք Նիկոլ Փաշինյանի թիմակիցներն են, այլ ոչ թե պրոֆեսիոնալ դիվանագետներ, հետևաբար նրանք բոլորը առանց բացառության հայ ժողովրդի շտամիներն են։ Իշխանապողությունից հետո բոլոր դեսպանները, ովքեր նշանակվել են Նիկոլ Փաշինյանի պաշտոնավարման շրջանում կամ համաձայնել են աշխատել նրա հետ, առանց բացառության պետք է հետ կանչվեն, և պետք է բացառվի նրանց հետագա պաշտոնավարումը, ոչ միայն դիվանագիտության ոլորտում, այլ պետական կառավարման համակարգում ընդհանրապես։ Ես բազմիցս եմ հրապարակային հայտարարություններ արել և գրառումներ արել և արտաքին գործերի նախարարության մոտ կազմակերպված միջոցառումներին հայտարել, կոչ արել, որպեսզի նրանք դադարեցնեն իրենց ծառայությունը այս հանձախմբին, և մնան իրենց ծառայության վայրերում և հայտարարությամբ հանդես գան, որ շարունակում են ծառայել Հայաստանի Հանրապետությանը, չկատարելով այս իշխանությունների որևէ հանձնարարություն։ Բայց ցավոք սրտի մեր այս կոչերը, հայտարարությունները մնացել են անարձագանք, անհաղորդ, ինչը նշանակում է, որ պատահեղած ժամանակ մենք արդեն նրանց վերաբերյալ կկայացնենք որոշումներ, և այդ որոշումները բխելու է միայն մեր պետության և ժողովրդի շահերից, իսկ թե ինչ հետևանքներ կառաջացնի իրենց համար, դա արդեն ցույց կտա ապագան։ Ես ձեզ մի կարևոր մեջբերում եմ ուզում անել։ Երբ որ Նիկոլ Փաշինյանը 2018 թվականի մայիսի 8-ին վարչապետի թեկնածու էր, նա ազգային ժողովում հանդես է եկել ելույթով, որտեղ ասվում է, մեջբերում եմ. Դառնալով Հայաստանի դիվանագիտական կորպուսի աշխատանքին, հարկ եմ համարում ընդգծել, որ պետք է վերանայվի ոչ կադրային դեսպաններ և գլխավոր հյուպատոսների նշանակման ավանդույթը։ Դիվանագիտական ներկայացուցիչների ղեկավարները պետք է հաշվետու լինեն նաև խորհրդանին։ Պետք է գնահատել մեր դեսպանությունների աշխարհագրական սփռվածության և տարիների ընթացքում նրանց գործունեության արդյունավետությունը, որոշել դրանց աշխատանքն առավել արդյունավետ դարձնելու ուղիներ։ Սա ասել է Նիկոլ Փաշինյանը, ասելով, որ ինքը փաստորեն դեմ է ոչ դիվանագիտական դիվանագետներին դեսպաններ նշանակելու։ Բայց ինչ արել հետո Նիկոլ Փաշինյանը, հիմա առանձին-առանձին կանդրադառնանք։ Ես իհարկե չեմ կարող մեկ տեսանյութի ընթացքում անդրադառնալ բոլոր դեսպանների գործունեության Հայաստանի, մենք ունենք 50-ից ավելի դեսպանություններ և ներկայացություններ տարբեր միջազգային կազմակերպություններում, բայց դրանց մի քանիսը ես անպայմանորեն կանդրադառնամ։ Նախ նրա նշանակած նախարարները, Նիկոլ Փաշինյանը իր պաշտոնավարման ոչ շրջանում նշանակել է արտաքին գործերի 3 նախարարներ՝ Զորաբ Մնացականյանը, Արա Այվազյանը և Արարատ Միրզոյանը։ Ուրեմն Զորաբ Մնացականյանը
Մինչ այդ եղել էր Մաքում Հայաստանի մշտական ներկայացուցիչ, հետո արտաքին գործերի փոխնախարար եղել, Եվրոպայի խորհրդում Հայաստանի մշտական ներկայացուցիչ, Շվեցարիայում Հայաստանի դեսպան, այսինքն համարվում են արտգործնախարարության ամենափորձառու դիվանագետներից մեկը, բայց անդեմ անողնաշար մի արարած. Սա հայկական դիվանագիտության ամենախայտառակ գործիչներից մեկն է, որ համաձայնեց դառնալ Նիկոլ Փաշինյանի արտգործնախարար եւ սրա նշանակման հարցում արտգործնախարարի մեծ դեր ունեցել Հանրապետության նախկին նախագահ Արմեն Սարգսյանը, որ հիմա փախել է Միացյալ Թագավորություն, որովհետեւ սա երբ որ եղել է Միացյալ Թագավորությունում դեսպան Արմեն Սարգսյանը, Զորաբ Մնացականյանը, որին արտգործնախարարությունում ասում են Զորիկ, այդ նրան ոչ ազգանունով են դիմում, ոչ անունով, այսինքն նրան Զորաբ ասող դեռևս չի եղել, բոլորն ասում են Զորիկ. Զորիկը եղել է Լոնդոնում Հայաստանի դեսպանության աշխատակից եւ Արմեն Սարգսյանը, որը ստվերային կապեր ուներ Նիկոլ Փաշինյանի հետ, համաձայնել էր նրա գործունեության սպասավորը դառնալու, միջնորդում է, որպեսզի սա նշանակվի արտաքին գործերի նախարար։ Եվ սա այն նախարարն է, որը Նիկոլ Փաշինյանի հետ միասին տապալել են Հայաստանի արտաքին քաղաքականությունը, Արցախի հարցում խաղաղ բանակցային գործընթացը, հանգեցրել են իրենց գործունեության պատերազմի, սա եղել է Հայաստանի արտգործնախարարը պատերազմի ողջ ժամանակաշրջանում, սրան չի հաջողվել կանգնեցնել մարտական գործողությունները, չնայած երկու անգամ պատերազմի ընթացքում հանդիպումներ ունեցել Ադրբեջանի արտաքին գործերի նախարարի հետ, եւ հետո պատերազմից հետո Նիկոլ Փաշինյանը սրան հանեշտպրտել է։ Ես սա ոչ մի բացատրություն մինչև հիմա հանրությանը չի տվել, եւ Նիկոլ Փաշինյանից պատասխանատվություն չի պահանջ, ասի, ինչ ես ինձ հանում, դու մնում, չհասկացանք։ Եթե մենք ծանուն ենք տվել դիվանագիտությունը, դու ինձ հանում ես ձախողման համար, ես քո ո՞ր հանձնարարությունը չեմ կատարել, ես իմ արազներից ո՞րը քեզ չեմ զեկուցել, այդ ո՞նց ստացվեց, որ ես պատասխանատվություն եմ կրում քաղաքական, դու ինձ հանում ես աշխատանքից, իսկ դու շարունակում ես մնալ վարչապետի պաշտոնում, եւ պաշտոնից հեռանալուց հետո այս կերպարը, այս անողնաշարը մինչև հիմա նույնիսկ ձայն չի անել, մի հայտարարությամբ հանդես չի եկել ներկայացնելու իրենց ընդհանուր ձախողումները եւ պատասխանատվության իր բաժինը խաղաղ բանակցային գործընթացը տապալելու համար։ Սրանից հետո, այդ Զորաբ Մնացականյանից հետո արտաքին գործերի նախարարի պաշտոնում համաձայնվում աշխատել մի ուրիշ անողնաշար, Արա Այվազյանը, որը պատերազմից հետո համաձայնել է դառնալ Նիկոլ Փաշինյանի արտաքին գործերի նախարարը, եւ ընդամենը մի քանի ամիս խայտարակվելով նաև այդ պաշտոնում, տապալելով մեր երկրի արտաքին քաղաքականություն այդ պատասխանատու ժամանակաշրջանում, նորից հրաժարականը ներկայացրել եւ դրանել են հանել վռնդե արտաքին գործերի նախարարի պաշտոնից։ Հիմա գալիս է Երևանը մեկ-մեկ այդ հանրահավաքների բանի ժամանակ, բայց ելի ոչ մի սկզբունքային մոտեցում դիվանագետին վայել, դրանից ոչ մեկը չի ասում։ Եվ այդ երկու այսպես կոչված պրոֆեսիոնալներին օգտագործելով եւ հանել շփրտելուց հետո, հիմա արտաքին գործերի նախարարն է դիվանագիտության հետ ոչ մի կապ չունեցող Նիկոլ Փաշինյանի քաղաքական թիմակից, նրա պաշտոնավարման շրջանում գրեթե բոլոր հնարավոր պաշտոնները զբաղեցրած այդ փոխվարչապետ, ազգային ժողովի նախագահ եւ այլն Արարատ Միրզոյանը, որը իրականորդում է հայրենիքը ճշտամուն հանձնելու Նիկոլ Փաշինյանի ծրագրերը։ Եվ ահա այս ամբողջ մեր դիվանագիտական կորպուսը, այսպես կոչված պրոֆեսիոնալ եւ ոչ պրոֆեսիոնալ, հիմա դրանց եք անդրադառնանք դիվանագետները, գլուխները կախ ծառայում են Նիկոլ Փաշինյան, Արարատ Միրզոյան հանցավոր քաղաքական խմբին։ Ուրեմն Նիկոլ Փաշինյանի դիվանագետների շարքում ես ուզում եմ նախ երկու հոգու առանձնացնել։ Մեկը երկու հատուկ հանձնարարություններով դեսպան, այսինքն այս պահին Հայաստանի արտգործնախարարության համակարգում կա երկու հատուկ հանձնարարություններով դեսպան։ Դրանցից մեկը Արթուր Ջավադյանն է։ Ուրեմն մեր մյուսը Էդմոն Մարուկյանը։ Ուրեմն Արթուր Ջավադյանը Սերժ Սարգսյանի պաշտոնավարման շրջանում Տիգրան Սարգսյանից հետո, երբ որ Տիգրան Սարգսյանը կենտրոնական բանկի նախագահից դարավ վարչապետ, սա ընտրվել է կենտրոնական բանկի նախագահ։ Ամբողջ լիազորությունների ժամկետով պաշտոնավարել է, այսինքն Նիկոլ Փաշինյանի իշխանության գալուց հետո Արթուր Ջավադյանը շարունակել է պաշտոնավարել, ուրեմն կենտրոնական բանկի նախագահի պաշտոնում։ 2020 թվականի հունիսի 16-ին, երբ որ լրացել է սրա պաշտոնավարման ժամկետը, նույն օրը Նիկոլ Փաշինյանի որոշմամբ
Սա նշանակվել է հատուկ հանձնարարություններով դեսպան։ 2020 թվականից մինչ օրս գոյություն չունի թեկուզ 1 մամուլի հաղորդագրություն, որտեղ գրած լինի, թե ինչով է զբաղվել հատուկ հանձնարարությունների գծով դեսպան Արթուր Ջավադյանը։ Ես խորին համոզմունք ունեմ, որ սա շարունակում է ստվերային կապ պահպանել բանկային համակարգի ղեկավար կազմի եւ Նիկոլ Փաշինյանի միջեւ, որովհետեւ սրանք վերջերս ընդունել են օրենք կանխիկ շրջանառությունը սահմանափակելու վերաբերյալ, եւ այդ անկանխիկ գործառնությունները հանգեցնելու են միլիարդավոր դրամների գերշահույթների բանկային համակարգում, որը իմ խորին համոզմամբ Արթուր Ջավադյանը համակարգում է այդ շրջանառությունը եւ դրա ինչ որ ձեւով Նիկոլ Փաշինյանի հետ կապերի ապահովումը։ Ես վստահ եմ, որ սա է սրա հատուկ հանձնարարությունը, որովհետև ուրիշ ոչնչով չի զբաղվում։ Ես հարցում եմ ուղարկել Արտգորդ Նախարարության եւ սպասում եմ պատասխանին, թե ինչ հատուկ հանձնարարություն է իրականացրել մինչեւ հիմա Արթուր Ջավադյանը։ Էլ չասեմ, որ սա 2022 թվականի հունիսից զբաղեցնում է ID Bank PB խորհրդի անդամի պաշտոնը, չնայած այն բանին, որ դիվանագիտական ծառայության մասին օրենքի 44-րդ հոդվածի առաջին կետով սահմանվում է, որ դիվանագետն իրավունք չունի կատարելու այլ վճարովի աշխատանք, բացի գիտական կրթական ստեղծագործական աշխատանքից, անձամբ զբաղվել ձեռնարկատիրական գործունեությամբ։ Այսինքն, Արթուր Ջավադյանի պաշտոնավարումը դեսպանի պաշտոնում հակասում է դիվանագիտական ծառայության մասին օրենքին։ Իդեպ ասեմ, որ Արթուր Ջավադյանը դիվանագիտության հետ առնչություն չունեցող մարդ է, նա երբևէ դիվանագիտական որևէ պաշտոն չի զբաղեցրել, դիվանագիտության հետ ոչ մի կապ չունի։ Նույնը վերաբերում է Նիկոլ Փաշինյանի կողմից հատուկ հանձնարարություններով դեսպան նշանակված Էդմոն Մարուկյանին, որը եղել է նախորդ գումարման ազգային ժողովում 6-7 գումար Նիկոլ Փաշինյանի հետ երդաշինքի անդամ, 2018-ին աջակցել է Նիկոլ Փաշինյանին վարչապետ ընտրվելու հարցում, դրանից հետո կոալիցիա ձևավորել Նիկոլ Փաշինյանի հետ, այնուհետև խորհրդանական ընտրություններից հետո կեղծ ընդդիմություն է խաղացել, օգնել է նրան 2021 թվականին, որպեսզի գա իշխանության, այսինքն հանցախմբի ամենակարկառուն ներկայացուցիչներից մեկն է, եւ 2022 թվականի մարտի 14-ին Նիկոլ Փաշինյանի որոշմամբ նշանակվել է հատուկ հանձնարարություններով դեսպան։ Սա իրավունք չունի այդ դեսպանի պաշտոնը զբաղեցնելու, որովհետև հանդիսանում է մինչ օրս Լուսավոր Հայաստան կուսակցության նախագահ, չնայած որ դիվանագիտական ծառայության մասին օրենքի նույն 44-րդ հոդվածը արգելում, ասում է դիվանագետը իրավունք չունի զբաղվել խախտելու քաղաքական զսպվածության սկզբունքը, զբաղվել կուսակցական գործունեությամբ կամ իր ծառայողական դիրքը կամ աշխատանքային միջոցները օգտագործել կուսակցությունների կամ հասարակական, այդ թվում կրոնական միավորների շահերի համար։ Էդմոն Մարուկյանը շարունակում է մնալ դեսպան եւ կուսակցության նախագահ, եւ այդ պաշտոնում նույնիսկ արտասահմանյան ճամփորդություններ անել, Եվրոպայում հանդիպել, Եվրոպայում կուսակցական քաղաքական հանդիպումների լինելով զբաղեցնելով դեսպանի պաշտոնը։ Սա ապօրինի պաշտոնավարում է, որի կապակցությամբ մինչև հիմա լուրա Հայաստանի Հանրապետության դատախազությունը։ Ուրեմն հիմա գանք դեսպանություններին, քանի որ հնարավոր չի բոլոր դեսպանների նորից եմ կրկնում անդրադառնալ։ Ես փորձեմ այն ամենակարևոր երկրները, որպեսզի դուք տեսնեք, թե ինչ խայտառակ մարդկանցով է ներկայացված այսօր Հայաստանի Հանրապետությունը, ովքեր են այսօր գլուխները կախ ծառայում Նիկոլ Փաշինյանին եւ ինչպես են ընդունվել դրանց պաշտոնի նշանակման հետ կապված որոշումները։ Բնականաբար ամենակարևոր ուղություններից մեկը մեզ համար արտաքին քաղաքականության Ռուսաստանի Դաշնություն։ Ռուսաստանում Հայաստանի դեսպան է եղել մինչև Նիկոլ Փաշինյանի իշխանության գալը, Սերժ Սարգսյանի կողմից նշանակվել է Վարդան Տողանյան։ Վարդան Տողանյանը չնայած ինչ որ մի ժամանակաշրջան աշխատել է Արտգորդ Նախարարությունում, բայց դա նշանակման պահին դիվանագիտական ծառայող չի եղել, այսինքն նրա նշանակում եղել է քաղաքական։ Սերժ Սարգսյանի քաղաքական թիմի ներկայացուցիչ ա եղել, քաղաքական նշանակումով նշանակվել է այդ պաշտոնում։ Եվ պաշտոնավարել է 5 տարի, այսինքն նա պաշտոնից ազատվել է 2021 թվականի դեկտեմբերին։ Հիմա հարց է առաջանում. եթե նա Սերժ Սարգսյանի կողմից նշանակված էր, այդ ո՞նց եղավ, որ Նիկոլ Փաշինյանը եկավ ու Սերժ Սարգսյանի նշանակած քաղաքական դեսպանին շարունակեց թողնել իր պաշտոնում պաշտոնավարելու։
Էս բայց ինչեւ էդ խոսում ես, ճիշտ մեր քաղաքական նշանակումներ պիտի չլինի։ Եկել է ու քաղաքական նշանակումով նշանակված դեսպանը շարունակում է պաշտոնան, որում սա այն դեպքում, երբ որ ինքը պարբերաբար աշխատանքային այցելություններ է կատարել Ռուսաստան, Իրաքինն է գնացել մի քանի անգամ Ռուսաստան, պատվիրակություններ են գնացել, բոլորին ընդունել ճամփել է, եւ ահա նրա հետ ոչ մի խնդիր գոյություն չի ունեցել։ 2022 թվականի հունվարի 5-ին Նիկոլ Փաշինյանը Ռուսաստանում Հայաստանի դեսպանը նշանակել մի խայտառակ կերպարի Վաղարշակ Հարությունյանին։ Ուրեմն սա ոչ դիվանագիտության մեջ է նշանավոր, ոչ ռազմական գործում, չնայած գեներալ լեյտենանտի կոչում ունի, պաշտպանության նախարար է եղել։ Սա եղել է ժամանակին Հապկում Հայաստանի մշտական ներկայացուցիչ, ու ժամանակին եկել են Ռոբերտ Քոչյանին խնդրել են, ասել են, որ Հապկում բոլոր երկրների ներկայացուցիչները գնդը բանը գեներալներ են, մերը էս գնդապետը։ Այսինքն առանց որևէ արժանիքների, առանց որևէ կարևոր բանի, միայն թե ուրիշներից չտարբերվելու համար Ռոբերտ Քոչյանը համաձայնվել է սրան տվել է գեներալ մայորի զինվորական կոչում։ Դրանից հետո Վազգեն Սարգսյանի կառավարությունում սա զբաղեցրել է պաշտպանության նախարարի պաշտոնը, կարճ ժամանակ ձախողել է բնականաբար, որովհետև դրանից պաշտպանության նախարար չի լինի, դարել է քաղաքական գործիչ, բնականաբար քաղաքականության մեջ էլ դրանից ոչ մի բան դուրս չի եկել, եւ ահա պատերազմից հետո նա նշանակվել է Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար, եւ սա այն նախարարն է, որին Նիկոլ Փաշինյանը բանավոր հանձնարարել է, խախտելով նոյեմբերի 9-ի հայտարարությունը, հետ քաշել հայկական զորքերը այն խորությամբ, որ ադրբեջանական վերահսկողության տակ անցել Գորիս կապան, Կապան ճակատեն, Կապան ագարակ ճանապարհները։ Ադրբեջանցիները հասել են մինչև Կապանի օթանավակայան, այսինքն Սյունիքի կեսը այս սրիկան հանձնել է ճշնամուն Նիկոլ Փաշինյանի բանավոր հանձնարարություններով, եւ ահա որպես պարգև ստացել է Ռուսաստանի Դաշնությունում Հայաստանի դեսպան նշանակվելը։ Իդեպ ասեմ, որ հունվարի 5-ից նշանակվել է դեսպան, մինչև օրս չի հանձնել իր հավատարմագրերը Ռուսաստանի նախագահին, եւ հետեւաբար ըստ դիվանագիտական հարաբերությունների մասին Վիեննայի կոնվենցիայի նա չի համարվում իր առաքելությունը սկսած դեսպան։ Եվ սա այն դեպքում, երբ որ այս ընթացքում Ռուսաստան ոչ միայն աշխատանքային, այլ իր կյանքում առաջին պաշտոնական այցն է կատարել Նիկոլ Փաշինյանը, իսկ եթե դեսպանը հավատարմագիրը չի հանձնել Ռուսաստանի նախագահին, նշանակում է նա չէր կարող մասնակցել Ռուսաստանի նախագահի մասնակցությամբ որևէ հանդիպման։ Այսինքն պատկերացրեք, մենք փաստացի ստացվում է, որ Տողանյանը ազատվել է դեսպանի պաշտոնից, բայց նոր դեսպանը հավատարմագիրը չի հանձնել։ Այսինքն մենք փաստացի հիմա Ռուսաստանում, փաստացի ըստ Վիեննայի կոնվենցիայի, դեսպան չունենք։ Եվ սա արդեն 7-րդ ամիսն է, եւ սա Ռուսաստանում։ Իսկ այդ դեսպան նշանակվածն էլ, որ ընդդեմ փաստացի գոյություն չունի, մի խայտառակությունն է, որի անունն է Վաղարշակ Հարությունյան։ Մյուս երկիրը՝ Ֆրանսիա։ Ուրեմն Ֆրանսիայում Հայաստանի դեսպանն է Հասմիկ Տոլմաջյանը։ Հասմիկ Տոլմաջյանին դեսպանը նշանակել Սերժ Սարգսյանը 2018 թվականի մարտի 31-ին, այս իշխանապողությունից մի քանի օր առաջ։ Հասմիկը մինչև դեսպան նշանակվելը Շվեյցարիայում էր Հայաստանի գործերի ժամանակավոր հավատարմատարի ֆունկցիաներ կատարում, երբ որ Շարլ Անզնաուրն էր դեսպանը եւ լիարժեք ներգրավվածություն չուներ շատ դիվանագիտական ծառայությունում, իր այլ գործունեության պայմանավորված, նաեւ մշակութային գործունեության պայմանավորված։ Եվ նա ստեղության փոխարինում էր հիմնական գործերում Շարլ Անզնաուրին։ Երբևէ ոչ մի բանով աչքի չընկած, միակ իր հիմնական արժանիքը, որ համարվել է այս դիվանագիտական աշխատանքում, եղել է Էդվարդ Նալբանդյանի օգնականը, ֆրանսերեն լեզվի իմացությունն է, այսինքն դեսպան են նշանակել ըստ էության միայն լեզվի իմացությունը հարգելով, իմանալով։ Եվ ահա ինչ սկանդալների մեջ է հայտնվել Հասմիկ Տոլմաջյանը իր պաշտոնավար ձեռբերումներ, հայ-ֆրանսիական հարաբերությունների եւ այլնի, դժվար թե որևէ մեկը կարողանա արձանագրել երկկողմ հարաբերություններում, առավել եւս որ դա պայմանավորված լինի դեսպանի հանգամանքով, եթե հայ-ֆրանսիական հարաբերություններում ինչ-որ ձեռբերումներ կան, ապա դա Ֆրանսիայի հայկական կազմակերպությունների շնորհիվ է, որոնց համակարգող պարոն Փափազյանը Հայաստանում ճանաչվել է անցանկալի անց
եւ հնարավորություն ունի այցելելու աշխարհում 3 երկիր. Թուրքիա, Ադրբեջան եւ Հայաստան։ Իսկ ինչ արել դեսպանությունը այս երկու հարաբերություններում դժվար թե կարանակ որևէ ձեռբերում գտնենք, բայց այն սկանդալների մեջ է հայտնվել։ Ուրեմն 2020 թվականին ça նաեւ դեսպանա նշանակվել Մոնակոյի իշխանությունում։ Ուրեմն 2018 թվականին Հասմիկ Դոլմաջյանը դերևս իր հավատարմագրերը Ֆրանսիայի նախագահին չհանձնած հրավիրվում է Նիկոլ Փաշինյանի կողմից Բրյուսել 2018 թվականի հուլիսի 11-ին եւ այնտեղ ներկայ է գտնվում Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի եւ Նիկոլ Փաշինյանի հանդիպմանը ՆԱՏՕ-ի գրասենյակում որպես թարգմանչուհի նման սկանդալ Երևի համաշխարհային դիվանագիտության պատմության մեջ գոյություն ունի։ Մի շատ կարևոր նուրբ արարողակարգային բան գոյությունի դիվանագիտության մեջ։ Դեսպանը, դեսպանընկալ երկրի նախագահի հետ իր առաջի հանդիպումը պետք է ունենա հավատարմագիրը հանձնելու ժամանակ։ Քանի դեռ նա իր հավատարմագիրը երկրի ղեկավարին չի հանձնել, նրա մասնակցության որևէ միջոցառման մասնակցելու իրավունք դեսպանը չունի։ Եվ ահա Հասմիկ Տոնմաջյանը Ֆրանսիայի նախագահին, որին դեռ չի հասցրել հանձնել իր հավատարմագրերը, հանդիպումը երրորդ երկրում, Բելգիայում, այն էլ ոչ թե երկկողմ ձևաչափում, այլ ՆԱՏՕ-ի գրասենյակում, որը առանձին դիվանագիտական առաքելություն է, այնտեղ ներկայ է գտնվում Ֆրանսիայի նախագահի հետ հանդիպմանը ու կարգավիճակը, թարգմանչուհի կանչում են թարգմանելու համար, հասկանում եք, սրանք ինչ խայտառակ եւ սա անում են Ֆրանսիայի հանդեպ, Ֆրանսիան, որը դիվանագիտության հայրենիքն է։ Եվ նման վերաբերմունք կարողակարքային նման կոպտագույն անգրագիտություն դիվանագիտության մեջ, ուղղակի դժվար է պատկերացնել։ Հասմիկ Տոլմաջյանի մյուս սկանդալային պատմությունը պայմանավորված է 2018 թվականին վարչապետի տիկնոջ Աննա Հակոբյանի հետ։ Աննա Հակոբյանը 2018 թվականին այցելում է Փարիզ եւ սկանդալա բարձանում, մամուլում գրում են, որ նա գնացել է շոփինգի գնումների եւ պարզում է, որ նրան այդ գնումներին ուղեկցել է Հայաստանի դեսպանը։ Պատկերացնու՞մ եք, ասենք Հայաստանի դեսպանը մեր պետության հաշվին այնտեղ առաքելություն իրականացնող, քաղաքական ֆունկցիաներ իրականացնող պետության ներկայացուցիչը Ուղեկցումա վարչապետի կնոջը շոփինգներ անելուց։ Օրը կնիկա եկելա գնացել առևտուրանում, թե այդանի դու ի՞նչ գործ ունես։ Դեսպան գնաս ուղեկցես վարչապետի կնքան գնումներ անել ու հերիք չի ուղեկցելա։ Հետնել պարզվումա, որ այդ գնումների մի մասը ինքնա վճարել վարչապետի երեխու ենթադրենք մարզակոշիկների համար։ Ցանկացած նորմալ երկրում սա ոչ թե պատճառ է դեսպանին պաշտոնից հետ կանչելու համար միայն, այլ նաև վարչապետի հրաժարականի պատճառ կարելը։ Աննա Հակոբյանը գրում է այդ ժամանակ 2018 թվականին. Իդե Փարիզ մեկնելից ունեցել եմ 300 եվրո, որից ծախսել եմ 100-ը, բոլորը միասին գնել եմ նվերներ Մայրամի, Շուշանի եւ Արփի համար, սպորտային կոշիկ Մայրամին, Պայուսակ Շուշանին Եվ նկարում պատկերված մնացածը Արփիին Շուշանին նվերների ծախսը, Արփիին Շուշանի նվերների ծախսը իր վրա վերցրեց Ֆրանսիայում ՀՀ դեսպանը, այնպես որ ես անձամբ Փարիզում գնել եմ 1 զույգ սպորտային կոշիկ։ Պատկերացնու՞մ եք, մեր դեսպանը վարչապետի ընտանիքի անդամների համար իր միջոցներից գնումներ արել, եւ սա պաշտոնապես հաստատում է վարչապետի կինը։ Նման խայտառակություն դժվար թե հնարավոր լինի գտնել որևէ երկրում եւ որևէ դեսպանի պարագայում։ Եվ այդ կինը հիմա հանդիսանում է Հայաստանի դեսպանը, որը Էդվարդ Նալբանդյանի օգնականն էր նախկին, այսպես ասած, իշխանությունների ժամանակաշրջանում։ Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Այս կարևոր երկրում մշտապես Հայաստանին ներկայացրել են ճանաչված հեղինակավոր գործիչներ, դիվանագետներ, ինչպիսիք են եղել օրինակ Արման Կիրակոսյան, Թաթուլ Մարկարյանը, Տիգրան Սարգսյանը վարչապետ պաշտոնից հետո նշանակվել է Միացյալ Նահանգներում Հայաստանի դեսպան, այսինքն այդ կարգի նշանակումները ցույց են տալի պետության վերաբերմունքը դեսպանընկալ պետության նկատմամբ։ Դրանից հետո եղել է Գրիգոր Հովանիսյանը։ Հետո այս իշխանության շրջանում
Գրիգոր Հովանեսյանին նշանակում են արտաքին գործերի փոխնախարար եւ դեսպանը նշանակում 2018 թվականի հոկտեմբերի 24-ին ուրեմն Վարուժան Ներսիսյանը Վարուժան Ներսիսյանը եղել է Սերժ Սարգսյանի օգնական արտաքին քաղաքականության հարցերի գծով այսինքն Սերժ Սարգսյանի օգնականին Նիկոլ Փաշինյանը նշանակել է Միացյալ Նահանգներում Հայաստանի դեսպան։ Ընդ որում սա նախկինում զբաղեցրել է այլ դիվանագիտական պաշտոններ տարբեր առաքելություններում եւ այլն, բայց եղել է քաղաքական նշանակում, որովհետեւ վարչապետի օգնականի պաշտոնը, նախագահի օգնականի պաշտոնը, դա հայեցողական պաշտոնը, քաղաքական պաշտոնը։ Հետևաբար Վարուժան Ներսիսյանի նշանակումը Միացյալ Նահանգներում Հայաստանի դեսպանի պաշտոնում եղել է քաղաքական նշանակում։ Հետո, որպեսզի Լիլիթ Մակունցին նշանակեն ԱՄՆ-ում դեսպան, սրան հետ են կանչել դեսպանի պաշտոնից եւ նշանակել են դեսպան Միացյալ Թագավորությունում, հիմա կանդրադառնանք դրան առանձին այդ երկրի հետ կապված վիճակին, որպեսզի թափուր լինի տեղը, այդ պաշտոնում նշանակեն Լիլիթ Մակունցին, այսինքն 3 տարի անց ընդամենը Վարուժան Ներսիսյանը հետ է կանչվել 2021 թվականի հուլիսի 16-ին Եվ դեսպանը նշանակվել Լիլիթ Մակունցը։ Դե Լիլիթ Մակունցի մասին չխոսենք, դա հայկական դիվանագիտության ամենամեծ խայտառակություններից մեկն է։ Մարդ, որի պետական պաշտոններում կեսագրությունը սկսում է 2018 թվականից, զբաղեցրել է միայն քաղաքական պաշտոններ, քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության անդամ է, երկար ժամանակ նույնիսկ դեսպան եղած ժամանակ նրա անունը ԿՊ-ի կայքում դեռևս մնացել էր որպես Վարչության անդամ, ես մի հատ գրառում արեցի, որ դրանից հետո գրեցին սառեցված է անդամակցությունը եւ այլն կուսակցությունը։ Ու դեսպան նշանակելու օրը Նիկոլ Փաշինյանը Լիլիթ Մակունցին շնորհել է ՀՀ արտակարգ եւ լիազոր դեսպանի բարձրագույն դիվանագիտական աստիճան։ Այսինքն դիվանագիտության մեջ մի օր չաշխատած մարդուն, դեռևս երկիր չգնացած, առաքելության վայր չգնացած, նրան շնորվել է Արտակարգ եւ լիազոր դեսպանի բարձրագույն ամենաբարձր դիվանագիտական աստիճանը։ Դե Լիլիթ Մակունցն էլ Նիկոլ Փաշինյանի գիտեք, անգլերենի ուսուցչուհին է, որը կյանքը ցույց է տալի, որ ոչ մի հաջողության նաեւ այդ առումով չի ասել, իսկ իր ամբողջ գործունեությունը Միացյալ Նահանգներում դա սկանդալների հետ է կապված, որովհետեւ ոչ մի ընդունելության չի արժանանում, հարգանք չունի ոչ հայ համանքի շրջանում, ոչ բնականաբար ամերիկյան քաղաքական շրջանակներում, եւ ես վերջերս էլ մի 3 վարկյան տևողությամբ հանդիպում ունեցել Միացյալ Նահանգների նախագահի հետ զուտ արարողակարգային նկարահանման, լուսանկարման նպատակով, որովհետեւ COVID-ի ժամանակ ինքը անձամբ չի հանձնել իր հավատարմագիրը նախագահին, այլ հատուկ արարողակարգով արվել COVID-ով պայմանավորված, եւ այդ բոլոր դեսպաններին 10-ից ավել դեսպանների կանչել են նախագահի հետ ուղղակի լուսանկարվելու։ Եվ սա վերսն դեսպանության կայքում տեղեկություն է հրապարակել, որ ինքը կարճատև հանդիպում ունեցել ԱՄՆ նախագահ Ջո Բայդենի հետ։ Մեծ Բրիտանիա։ Ուրեմն Մեծ Բրիտանիայում 2013 թվականի սեպտեմբերի 27-ին դեսպանը նշանակվել Արմեն Սարգսյանը, նույնն Արմեն Սարգսյանը, ով որ հիմա նորից փախել է եւ գնացել է Միացյալ Թագավորություն։ Ուրեմն, նայեք ինչ է կատարվում Մեծ Բրիտանիայում իշ հայտարարությունը։ Ուրեմն 2018 թվականի ապրիլի 5-ին նախագահ ընտրվելուց հետո Արմեն Սարգսյանը հետ է կանչվել դեսպանի պաշտոնից։ Դրանից հետո դեսպանը նշանակվել շուրջ 7 ամիս անց, այսինքն գրեթե դեսպանի գործառույթներ չի իրականացրել, դեպ ասեմ ձեզ Արմեն Սարգսյանը նա նույնիսկ խոսակցություն կար, որ մեր դեսպանություն չի այցելում, ինքը առանձին գրասենյակ ունեցել Լոնդոնում, էս տվել այս Զորիկ Մորիկ այդ ով որ եղել է այնտեղ, ասել է դուք զբաղվեք այդ ԱԳՆ-ի հանձնարարություններ բան։ Ես Լեհաստանում էի դեսպան, ինքը Լոնդոնում նույն ժամանակաշրջանում Միացյալ Թագավորությունում։ Նա ոչ մի դեսպանների խորհրդակցության չի մասնակցել։ Ամեն տարի նախարարը կազմակերպել եվրոպական երկրներում ռեգիոնալ խորհրդակցություն, ոչ մի անգամ չի մասնակցել։ Երևանում դեսպանավակ ա եղել, չի մասնակցել։ Նա ասել ըստ էության մեր պետությանը չի զինք իր բիզնեսներով, իր գործերով ընդ էս զբաղվել է։ Հետո երբ որ նշանակվել է
Հանրապետության նախագահ 2018 թվականին շուրջ 7 ամիս դեսպանի պաշտոնը առհասարակ Թափուր աղը Հայաստանից նույնիսկ մարտի նշանակվել 7 ամիս դրանից հետո 2018 թվականի նոյեմբերի 28-ին դեսպանը նշանակվել Արման Կիրակոսյանը երջանկա հիշատակ փորձառու դիվանագետ ժամանակին արտգործնախարարի տեղակալ աղը նախարարի պարտականություններ կատարող մի շարք երկրներում եւ միջազգային կազմակերպություններում Հայաստանի դեսպան շատ հարգարժան մարդ մեր դիվանագիտության մեջ եւ իր փորձառությամբ եւ իր կերպարով եւ իր հայրն է եղել անվանի դիվանագետ դեռ խորթային ժամանակներում բայց պարոն Կիրակոսյանը արդեն վատառողջ էր դեռ Վիեննայում իր առաքելության ընթացքում եւ փաստացի առողջական խնդիրներ ունեցող մարդուն ծանրաբեռնել են այս աշխատանքով եւ ցավոք սրտի ինքը այս պաշտոնում նաեւ առողջական խնդիրները հանգեցրեցին նրա մահվան ցավալիորեն եւ նա չհասրեց նույնիսկ Անգլիայի թագուհուն հանձնել իր հավատարմագրերը այսինքն նրա առաքելությունը այդպես էլ պաշտոնապես Միացյալ Թագավորությունում չսկսվեց որովհետեւ չհասրեց հանձնել իր հավատարմագրերը եւ մահացավ պաշտոնավարման շրջանում դրանից հետո պաշտոնը Թափուրան մնացել ավելի քան 1 տարի Նոր Վարուժան Ներսիսյանին բերել են նշանակել են ստեղ դեսպան, որ ընդեղ տեղ բացվի Լիլիթ Մակունցին նշանակելու համար։ Վարուժան Ներսիսյանը իր հավատարմագրերը հանձնել է 2022 թվականի մարտի 9-ին, այսինքն փաստացի այս դիվանագիտական հարաբերությունների մասին Վիեննայի կոնվենցիայի մենք մեզ Բրիտանիայում դեսպան չենք ունեցել 3 տարի 11 ամիս եւ 4 օր, այսինքն շուրջ 4 տարի ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամ հանդիսացող երկրում, յոթնյակի երկրում, Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ շատ ուղիղ հարաբերություններ ունեցող ազդեցիկ երկրում Հայաստանը դեսպան չի ունեցել։ Եվ հիմիկվա դեսպանն էլ Սերժ Սարգսյանի նախկին օգնական Վարուժան Ներսիսյանն է, որին ընդեղ տարել են ոչ թե իր դիվանագիտական հատկանիշները հաշվի առնելով կարողությունները, որ կարողանա պատշաճ առաքելություն իրականացնի, այլ որպիսի տեղ բացվի Միացյալ Նահանգներում Լիլիթ Մակունցին ընդեղ դեսպան նշանակելու համար։ Եվ եթե դուք հիմա նայեք մեծ Բրիտանիայում Հայաստանի դեսպանության գործունեությանը, մեր հայ առաքելական եկեղեցուց բացի դե դժվար թե դուք ընդե որևէ միջոցառում կամ իրադարձություն գտնեք որ եկեղեցու հետ կապված չի ու դեսպանը նախաձեռնել իրականացրել այսինքն բացառձակ ձախողված առաքելություն որը նաև արտահայտվում է երկում փոխհարաբերությունների ըստ էության բացակայության Եվրամիությունում եւ Բելգիայում Հայաստանի դեսպանը Աննա Աղաջանյանը, որ արտգործնախարարությունում երկարատև փորձառություն ունեցող դեսպան էր, բայց նա դուրս էր եկել, երբ որ Ինդոնեզիայում Հայաստանի դեսպանն էր վերջին ժամանակաշրջանում 2013-18 թվականներին, դուրս էր եկել արտգործնախարարության համակարգից ընդհանրապես, եւ ահա 2019 թվականին նա նշանակվում է արտաքին գործերի նախարարի խորհրդական, որից հետո նշանակվել է դեսպան Բելգիայում։ Առանձնապես ոչ մի նորից ակտիվ գործունեությամ աչքի չընկնող կին։ Ուրեմն Իրանում ես առանձնացրել եմ հիմնական կարևոր երկրներ էլի, որի հետ Հայաստանը առնչվում է սահմանակից երկրներ կամ ստրատեգիական իմաստով կարևոր երկրներ, աշխարհակահաղաղական կենտրոններ։ Ուրեմն Իրանում Հայաստանի դեսպանն ա եղել մինչև Նիկոլ Փաշինյանի իշխանության գալը Արտաշես Թումանյանը։ Ով այդ պաշտոնում նշանակվել է Սերժ Սարգսյանի կողմից 2015 թվականի փետրվարի 17-ին։ Ուրեմն, որպեսզի ուզում եք իմանաք Արտաշես Թումանյանն ով է, նա եղել է Ռոբերտ Քոչարյանի պաշտոնավարման ժամանակաշրջանում։ Հարկային տեսչության պետ, նախագահի խորհրդական Ռոբերտ Քոչարյանի մասին է խոսքը, արտաքին գործերի նախարարի տեղակալ շատ կարճ ժամանակ 92-2000 թվական, այնուհետև նախագահ Ռոբերտ Քոչարյանի աշխատակազմի ղեկավար 2000-ից 2006 թվական։ Ընդ որում այդ ժամանակաշրջանում ինքը եղել է նաև Լիսի հիմնադրամի ծրագրերի համակարգողը։ Այսինքն նա քաղաքական նշանակում է հենց Սերժ Սարգսյանի պաշտոնավարման ժամանակաշրջանից։ Բայց ահա գալիս է Նիկոլ Փաշինյանը,
ոչ մի խնդիր չի տեսնում ու Արտաշես Թումանյանը շարունակում է պաշտոնավարել դեսպանի պաշտոնում 6 տարի նա պաշտոնից հետաքանչվել 2021 թվականի հոկտեմբերի 8-ին ընդ որում պաշտոնից հետաքանչվելուց հետո նշանակվել է Նիկոլ Փաշինյանի խորհրդական հիմա այս պահին Արտաշես Թումանյանը Նիկոլ Փաշինյանի խորհրդականն է որ որոնում տակ ինտերնետում Civilnet-ը մի հատ մեծ տեսանյութ ունի Արտաշես Թումանյանի եւ նրա ընտանիքի անդամների ունեցվածքի, գույքի, ֆինանսական միջոցների մի հատ ժամեր է տևում, մենակ թվարկում է թե ինչ սեփականություն ունի Արտաշես Թումանյանը։ Եվ սա այս քաղաքական նշանակումով դեսպանը շարունակել է քաղաքական նշանակումով պաշտոնավարել Նիկոլ Փաշինյանի պաշտոնավարման շրջանում։ Իսկ 6 տարի անցնելուց հետո, երբ որ օրենք ասում է դեսպաները նշանակվում են մինչև 4 տարի ժամկետով, դա պաշտոնավարել է 6 տարի, իսկ պաշտոնավարումից հետո էլ հիմա դարձել է Նիկոլ Փաշինյանի խորհրդական։ Ահա ձեզ նախկինների դեմ պայքար կամ պրոֆեսիոնալ դիվանագետներ, պրոֆեսիոնալ դեսպաներ։ Արտաշես Թումանյանը դրա լավագույն օրինակներից մեկն է բոլորի համար։ 2021 թվականի հոկտեմբերի 8-ից Իրանում Հայաստանի դեսպանը նշանակվել Արգոս նախարարության պրոֆեսիոնալ դիվանագետներից մեկը Արսեն Ավակյանը։ Բայց Արսեն Ավակյանը Իրանի հետ ոչ մի կապ առանձնապես չունի։ Նա լավագույն թուրքագետներից մեկն է Հայաստանում եւ ժամանակին դիվանագիտական առաքելությունը իրականացրել Ստամբուլում Սևծովյան տնտեսական համագործակցության կազմակերպությունը որպես Հայաստանի մշտական ներկայացուցիչ։ Հիմա Արսեն Ավակյանին նշանակել են Իրանում դեսպան եւ այս վերջերս մի քանի օր առաջ 2022 թվականի հուլիսի 1-ին այս դեսպանը հայտնվել է մի սկանդալային պատմության կենտրոնում, որովհետեւ Արսեն Ավակյանին Իրանից կանչել են ժամանակավոր եւ Ռուբեն Ռուբինյանի պատվիրակության կազմում որպես նաժիշտ գործուղել են Վիեննա, որտեղ մասնակցի Ռուբեն Ռուբինյանի եւ Թուրքիայի բանագնացի միջև պաշտոնական հանդիպան։ Իսկ պատկերացնու եք Իրանում Հայաստանի դեսպանը Վիեննայում մասնակցում է հայ-թուրքական հարաբերություն, նման սկանդալ միջազգային հարաբերություններում դիվանագիտության մեջ գոյություն չունի։ Մյուս երկիրը մեզ սահմանակից Վրաստան։ Վրաստանում մինչ օրս պաշտոնավարում է Սերժ Սարգսյանի կողմից քաղաքական նշանակումով դեսպան նշանակված Ռուբեն Սադոյանը։ Ռուբեն Սադոյանը նշանակվել է 2017 թվականի հոկտեմբերի 31-ին։ Արդեն 5 տարի է նա Վրաստանում Հայաստանի դեսպանն է, երբ նորից եմ կգնում, օրենքը սահմանում է մինչև 4 տարվա պաշտոնավարում։ 4 տարի 10 ամիս նա պաշտոնավարում է։ Ովքեր չեն ճանաչում Ռուբեն Սադոյանին, ասեմ, կենտրոնի նախկին թաղապետ, Գագիկ Բեգլայանի մտերիմ ընկեր, Երևանի նախկին քաղաքապետ, այդ մանկապարտեզների սեփականաշնորհում բան, որ հիմա պատմեն եւ այլն, ակնհայտ է, որ դա ուղիղ կարա պիտի որ կապ ունեցած լինի նաեւ Սադոյանի հետ, որովհետեւ կենտրոնի թաղապետը ինքն է եղել այդ ժամանակաշրջանում, Հայաստանի Հանրապետական Կուսակցության անդամ, ՀՀԿ խորհրդի անդամ, ու մեկ էլ պարզում է, որ լրիվ ընդունելի դեսպան, դիվանագետ, պրոֆեսիոնալ դիվանագետ Նիկոլ Փաշինյանի պաշտոնավարման շրջանում։ Այսինքն, ինչ Նիկոլ Փաշինյանն եկել է իշխանության, քաղաքական նշանակումով քաղաքական գործիչ Ռուբեն Սադոյանը, որ մինչ այդ ոչ մի դիվանագիտական պաշտոն չէր զբաղացրել, այլ միայն քաղաքական նշանակումով էր նշանակվել Վրաստանում դեսպան եւ ըստ որոշ տեղեկությունների մամուլի նաեւ Վրաստանում բիզնեսներ ունի, բիզնես հետաքրություններ ունի, շարունակում է մնալ որպես Նիկոլ Փաշինյանի դեսպանը, դիվանագետը Վրաստանի պես կարևոր երկրում։ Ընդ որում 2020 թվականի սեպտեմբերի 19-ին Նիկոլ Փաշինյանի միջնորդությամբ Արմեն Սարգսյանը նրան շնորհել է նաև արտակարգ դեսպանորդ եւ լիազոր նախարարի դիվանագիտական աստիճան։ Ուրեմն մի ուղղություն կա, որի վրա ուզում եմ հատուկ ձեր ուշադրությունը հրավիրեմ։ Սուրբ Աթոռ, Վատիկան։ Վատիկանում մենք երբեք մինչև 2013 թվականը ռեզիդենտ դեսպաններ չենք ունեցել։ Այսինքն, այնտեղ, քանի որ դա
քաղաք պետությունը եւ ընդամենը մի Սուրբ Պողոս Պետրոս տաճարնա իր հարակից այգիով եւ այնտեղ առանձին ռեզիդենտ դեսպան մենք չենք ունեցել երբեք։ Այդ երկրում որ առաքելությունը իրականացրել այդ պետությունում, քաղաք պետությունում այլ երկրներից Հայաստանի դիվանագետներ, մասնավորապես ամենասկզբից եղել Արմեն Սարգսյանը, դեռ սկզբից այնուհետև Էդվարդ Նալբանդյանը, Վիգեն Չիտեչյանը, երբ որ Փարիզում Հայաստանի դեսպանն է եղել, համատեղությամբ նաև եղել է դեսպան Վատիկանում։ 2013 թվականին Սերժ Սարգսյանը իր դստեր ամուսնուն, իր փեսային Միքայել Մինասյանին որոշումը նշանակել Վատիկանում Հայաստանի դեսպան Սուրբ Աթոռուն առանձին դեսպանություն հիմնելով։ Դե պարզա, բոլորս էլ հասկանում ենք ինչի համար է դա արվել, որովհետև ուզել է իր փեսան լինի դեսպան, բայց ոչ շատ մեծ ծանրաբեռնվածությամբ, այսինքն դեսպանի կարգավիճակը ունի, դեսպանությունը կա, բայց առանձնապես մեծ ծանրաբեռնվածություն պիտի որ չլինի, որովհետև մի եկեղեցում, մի քաղաք պետությունում դեսպանության աշխատանքը չի կարող մեծ ծանրաբեռնվածություն ունենալ, բայց մնացած բոլոր ամեն ինչը կա։ Եվ դրա համար 2013 թվականին հիմնվում է առանձին դեսպանություն Վատիկանում, Սուրբ Աթոռում, եւ Միքայել Մինասյանը նշանակվում է դեսպան։ Այնուհետեւ 2016 թվականին Միքայել Մինասյանը նշանակվում է նաեւ դեսպան Պորտուգալիա։ Ես ինչի եմ սա առանձնացնում, որովհետեւ սուբյեկտիվ կողմը հասկանալու համար, բայց հետագայում անկեղծ ասած պարզվեց, որ Միքայել Մինասյանը մեր հայկական դիվանագիտության ամենաֆունկցիոնալ դեսպաններից մեկը ստացվեց, որովհետեւ նշանավորեց իր առաքելությունը շատ մեծ հաջողություններով, այսինքն նրա պաշտոնավարման շրջանում խաչքար տեղադրվեց Սուրբ Պողոս Պետրոս տաճարի Բաքուում, այնուհետև Պարտեզում տեղադրվեց արձանը Գրիգոր Նարեկացու, 100-երորդ տարելիցին կազմակերպվեց Սուրբ Պողոս Պետրոս տաճարում մեծ նշանավոր պատարակ Հայոց ցեղասպանության զոհերի հիշատակի Հռոմի Պապի ուրեմն հանդիսապետությամբ, մեծ իրադարձություններ ամբողջ քրիստոնյա աշխարհում, Հռոմի Պապի Ֆրանցիսկոսի այցելությունը հովապետական, որը ձևակերպեց իբրև ուխտագնացություն դեպի առաջի քրիստոնյա երկիր, Վատիկանի արխիվների Հայոց ցեղասպանությանը վերաբերող փաստաթղթերի հրատարակչությունը շատ նշանավորվեց, նրա բավականին հաջող առաքելություն ունեցավ, չնայած որ ի սկզբանե նշանակումը ունեցել է ակնհայտ սուբյեկտիվ բնույթ։ Եվ ենթադրվում էր, որ սրանք, այս արդեն այս իշխանությունները պետք է անհրաժեշտություն չունենային Վատիկանում առանձին ռեզիդենտ դեսպան ունենալու եւ կարող էին նաեւ այդ դեսպանի ֆունկցիաները դնել մեկ այլ երկրում Հայաստանի դեսպանի վրա, ասենք օրինակ Ֆրանսիայում կամ եվրոպական մեկ այլ երկրից, ոչ Իտալիայից, որովհետեւ Վատիկանը Իտալիայում նշանակված դեսպանների չի հավատարմել։ Բայց ինչ արեցին սրանք, վերցրեցին արտաքին գործերի նախկին փոխնախարար Կարեն Նազարյանին, այդ անունը ձեզ ոչ մի բան չի ասում, որովհետև տարբեր պաշտոններ զբաղեցել է, առանց որևէ մեծ մաքուր ծրյակեր, մաքուր այն ամենա ճիշտ ծրյակերները ո՞նց են, որ ոչ մի բան չեն անում, պետության փողը ուտում են։ Սա հիմա մենք հիմա պատկերացնում ենք Սուրբ Աթոռում, Վատիկանում, այդ եկեղեցում ունենք ռեզիդենտ դեսպան, որը նաև նշանակվել է դեսպան, ուրեմն Երուսաղեմի Սուրբ Հովանեսի, Հրոդոսի եւ Մատթայի ինքնիշխան ռազմական բարեխնամ ուխտում, իսկ 2019 թվականից նաեւ Պորտուգալիայում։ Ես ինչի համար են սրանք նաեւ այլ երկրներում դեսպաններ նշանակում, ասեմ իմացեք, ովքեր չգիտեն, որ եթե դեսպանը իր նստավայր երկրից բացի համատեղության որևէ այլ երկրում նաև դեսպանը 10% աշխատավարձի վրա գումար ավելանում, այսինքն ինչքան ինքը աշխատավարձ պիտի ստանա, 10% ավելա ստանում, եթե ինքը համատեղությամբ այլ դեսպան է։ Հիմա Կարեն Նազարյանին, որ այնտեղ զբաղվում է բացարձակ ձրյակերությամբ, դա բան չկա անելու էլի։ Սա շարունակում է մնալ արդեն, եթե տեսեք որ թվից, 2019 թվից, 19, 20, 20, 21, 21, 3 տարի ասես ձրյակեր ընդեղ նստած, այս պետության փողնա ստանում, ոչ մի բան անելու համար, 10% էլ ավել, ի՞նչ 10, 2 առաքելություններ վրեն, 20% իր աշխատավարձի վրա ավել փող ստանալով։ Իտալիայում միշտ վերջի շրջանում դեսպանների նշանակման հարցում էլի սուբյեկտիվ գործոն ա եղել,
Որովհետև նախկինում նշանակված դեսպանները Սարգիս Ղազարյան, Վիկտորիա Բաղդասարյան եղել են Միքայել Մինասյանի համակուրսեցիները, երբ որ նա սովորել է Իտալիայում վարժարանում։ Բայց Իտալիայի իտալերենի իմացությամբ Իտալիան ճանաչող երիտասարդ դեսպաններ են եղել, բավականին արդյունավետ գործող։ Իսկ ահա Նիկոլ Փաշինյանը դեսպանանշանակել 2020 թվականի հունիսի 1-ին Սերժ Սարգսյանի աշխատակազմի արտաքին կապերի վարչության պետ Ծովինար Համբարձումյանին, որը մինչ այդ ոչ մի դիվանագիտական պաշտոն չի զբաղացել, ամբողջ մասնագիտությամբ թուրքագետ, ամբողջ կյանքում աշխատել է նախագահի աշխատակազմում, Ռոբերտ Քոչյանի պաշտոնավարման շրջանում աշխատել է նախագահի աշխատակազմում, Սերժ Սարգսյանի պաշտոնավարման շրջանում աշխատել է Սերժ Սարգսյանի աշխատակազմում, եղել է Սերժ Սարգսյանի աշխատակազմի արտաքին կապերի վարչության պետը, բոլոր ճամփորդություններին, արտասահմանյան ուղևորություններին, ներկա նրա թիմակիցը քաղաքական, հետո չգիտես ոնց իշխանապողությունից հետո մնում է նաև Նիկոլ Փաշինյանի աշխատակազմում արտաքին կապերի վարչության պետ, և 2020 թվականի հունիսի 1-ից նշանակում է Իտալիայում Հայաստանի դեսպան։ Այսինքն, դիվանագիտության հետ մասնագիտական առնչություն չունեցող քաղաքական նշանակում։ Սա է Նիկոլ Փաշինյանն, ով որ խոսում է, որ դիվանագետները միայն պրոֆեսիոնալները պետք է նշանակվեն, հերի չի քաղաքական նշանակում անում։ Հետն էլ Սերժ Սարգսյանի աշխատակազմի վարչության պետին, որը երկար ժամանակ աշխատել է Սերժ Սարգսյանի Ռոբերտ Քոչյանի աշխատակազմերում։ Հիմա ի՞նչ ասես սրանց, սա կապ ունի դիվանագիտությամբ իրանց ասածների հետ։ Գերմանիա, Գերմանիայում ուրեմն մինչ այդ էլ նշանակում եղել է քաղաքական, Վահան Հովանեսյանին փոխարինել էր Արմեն Սմբատյանը, որը մինչ այդ դիվանագիտական ծառայության պաշտոն չէր զբաղեցրել, բայց դեսպանությունում այլ աշխատանքեր իրականացրել։ Բայց ահա Նիկոլ Փաշինյանը դեսպանան նշանակել Գերմանիայի պես երկրում դիվանագիտության հետ ոչ մի կապ չունեցող 7-րդ գումարման ազգային ժողովի Իմքայլը խմբակցության նախկին պատգամավոր Վիկտոր Ենգիբայրանին, ով դրանից առաջ եղել է պատգամավորնելուց առաջ Երևանի ավականու ելք խմբակցության անդամ, իսկ դրանից առաջ սրա քաղաքական գործունեությունը ինչով է նշանավորվել։ Վիկտոր Ենգիբայրանը եղել է Գագիկ Ծառուկյանի խորհրդականը և Բարգավաճ Հայաստան կուսակցության անդամ։ Մինչև 2018 թվականի հոկտեմբերը հանդիսացել է Լուսավոր Հայաստան կուսակցության անդամ, 2018 թվականից քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ։ Այսինքն, հերիք չի, սա քաղաքական գործի չէ, քաղաքական նշանակումով, և այս երիտասարդ տարիքում հասցրել է միանգամից լինել և Լուսավոր Հայաստան կուսակցության, և ԲՀԿ-ի անդամ, և քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ։ Եվ հիմա այս փորձանքը, այս պատահականությունը Հայաստանի Հանրապետության դեսպանն է Գերմանիայի Դաշնային Հանրապետությունում։ Իսպանիայում, մեծ երկիր, Եվրոպական Միության ամենամեծ երկրներից մեկն է, սրանք կարճ ժամանակահատվածում դեսպան նշանակեցին 2019 թվականի ապրիլի 26-ին Վլադիմիր Կարմիշալյանին, որը արդեն թոշակի գնալուց առաջ երկար ժամանակ ԱԳՆ-ում աշխատել էր, խնդրել է, որ գնա թոշակի գնալուց առաջ մի քիչ փող ավակի։ 2.5 տարի նշանակվել է դեսպան, որից հետո ընդամենը 2.5 տարի պաշտոնավարելուց հետո հետ են կանչել, և հիմա Իսպանիայում Հայաստանի դեսպանն է Սոս Ավետիսյանը, որը դիվանագիտության հետ ոչ մի առնչություն չունի, բայց ուղիղ առնչություն ունի Նիկոլ Փաշինյանի քաղաքական թիմի և նրա մերձավորների հետ։ Եղել է 7-րդ գումարման ազգային ժողովի Իմքայլը խմբակցության պատգամավոր և 33 տարեկան այս երիտասարդի գլխավոր արժանիքը դեսպան նշանակվելու հարցում կայանում է դրանում, որ ինքը հանդիսանում անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանի աներձակը։ Այսինքն, եթե Նիկոլ Փաշյանի աներձակը ազգային ժողովի պատգամավորը, ապա Արմեն Գրիգորյանի աներձակը դա Իսպանիայում Հայաստանի դեսպանն է։ Սա այն իշխանության նորից եմ կրկնում, որտեղ ասում է, որ պետք է բացառել քաղաքական նշանակումով դեսպանները։ Նույն ձևի Լիտվայում
Տիգրան Մկրտչյանին հետ կանչելուց հետո պաշտոնավարման ժամկետի ավարտի կապակցությամբ կար ժամկետում նշանակում են Արմեն Մարտիրոսյանին, այնուհետև հիմա այնտեղ դեսպանը նշանակված Հովհանես Իգիթյանը, իդեպ ասեմ ես Սրիկան ծնվել է Հադրութում, եւ Հադրութը Թշնամուն հանձնելուց հետո համաձայնել է դառնալ Հադրութը Թշնամուն հանձնող Նիկոլ Փաշինյանի դեսպան, հասկանում եք ինչ աստիճան մարդը պիտի սրիկա լինի, որ իր ծննդավայրը Թշնամուն, ծննդավայրը Թշնամուն հանձնած մարդուն շարունակի ծառայել. 2022 թվականին նշանակվել է դեսպան Լիտվայում, իսկ 2022 թվականի հունիսի 10-ից նաև Լատվիայում առաջիկայում կնշանակվի նաև Էստոնիայում, որովհետև մերձբալթյան երկրներում միշտ երեք երկիր մի դեսպան է ներկայացում։ Դիվանագիտության հետ որևէ առնչություն չունի։ Շվեդիայում եւ նաև միաժամանակ Դանիայում, Նորվեգիայում, Ֆինլանդիայում, Իսլանդիայում 10%-ներով հաշվեցիք, չէ՞, աշխատավարձուն հասավ։ Հայաստանի դեսպանն է Ալեքսանդր Արզումանյանը, որը չնայած 2008 թվականին եղել է Լևոն Տեր-Պետրոսյանի նախընտրական շտաբի ղեկավարը, 2008 թվականի մարտի 1-ի իրադարձությունների մասնակից, այդ գործով դատապարտված, եթե չեմ սխալվում, բայց Սերժ Սարգսյանը 2017 թվականի հուլիսի 12-ին Ալեքսանդր Արզումանյանին նշանակել է դեսպան, քաղաքական գործիչ, քաղաքական նշանակումով։ Եվ մինչև հիմա, տեսեք քանի տարի է, 17, 18, 19, 20, 21, 22, 23, 24, 25, 26, 27, 28, 29, 30, 31, 32, 33, 34, 35, 36, 37, 38, 39, 40, 41, 42, 43, 44, 45, 46, 47, 48, 49, 50, 51, 52, 53, 54, 55, 56, 57, 58, 59, 60, 61, 62, 63, 64, 65, 66, 67, 68, 69, 70, 71, 72, 73, 74, 75, 76, 77, 78, 79, 80, 81, 82, 83, 84, 85, 86, 87, 88, 89, 90, 91, 92, 93, 94, 95, 96, 97, 98, 99, 100, 101, 102, 103, 104, 105, 106, 107, 108, 109, 110, 111, 112, 113, 114, 115, 116, 117, 118, 119, 120, 121, 122, 123, 124, 125, 126, 127, 128, 129, 130, 131, 132, 133, 134, 135, 136, 137, 138, 139, 140, 141, 142, 143, 144,
Որովհետև 2008 թվականին եղել է Նիկոլ Փաշինյանի քաղաքական թիմի ներկայացուցիչը։ Ուրեմն Չեխիայում, որտեղ հեսա մոտ օրերս կայցելի արտաքին գործերի նախարար ուրեմն Արարատ Միրզոյանը։ Ուրեմն գրեթե 8 տարի դեսպան ա եղել Տիգրան Սեյրանյանը, որը հիմա ինչքան էլ ցավալի է ինձ համար, համաձայնել է դառնալ ազգային ժողովի արտաքին կապերի վարչության պետ եւ այս ճշնամական ռեժիմին ծառայել այդ կարգավիճակում։ 8 տարի դեսպան աշխատելուց հետո կանչել էին, նշանակել էին Ուկրաինայի Հայաստանի դեսպան։ Իսկ դրանից հետո դեսպանը նշանակվել Աշոտ Հովակիմյանը, որը այդ միջի այդ արտաքին գործերի փոխնախարար էր, դրանից առաջ Լեհաստանում եղել դեսպան։ Ուրեմն սա Աշոտ Հովակիմյան դեսպանը նաև թվարկում եմ 10%-ով հաշվեք, այդ դրա համար եմ թվարկում, էլի, որովհետև յուրաքանչյուր երկիրը ավել հավատար մագնումից բացու պլյուս 10%-ը աշխատավարձին։ Սլովենիա, Խորվաթիա, Չեռնոգորիա, Սերբիա։ Այսինքն 5 երկրում դեսպանը, այսինքն ոչ կարող է, էլի, մարդը, մի մարդը, այնել մեր փո դեսպանությունները Եվրոպայում շատ փոքր են, ընդ ասենք դեսպանի հետ աշխատում է դեսպան պլյուս 1 դիվանագետ, դեսպան պլյուս 2, այդ փոքր կազմով ոնց է հնարավոր արդյունավետ դիվանագիտական առաքելություն իրականացնել 5 երկրում։ Պարզա չէ, որ դեսպան չի կարող լինի, եւ այդ անելու նպատակը մենակ մի բան է, որպեսի 10% ավել աշխատավարձ տա։ Իրանք իրանց ընկերներ են, այդ նախարարին ասում է, գիտես ինչ, միջնորդի միտեղ էլ ավել նշանակվում դեսպան, աշխատավարձը բարձրանում, այդպես 5 անգամ պլյուս 10% ավել աշխատավարձեր ստանում են անգլերենից ու ռուսերենից բացի լրացուցիչ 1 օտար լեզվի իմացության համար։ Հիմա Հովակիմյանը գրել է, ասում է, որ ես սերբերեն ու խորվաթերենը, լեհերենը 3 լեզու է նշել, որ գիտի այդ անգլերենից ու ռուսերենից բացի, ասենք մի քիչ դժվար է էլի ստուգել իր խորվաթերենի իմացությունը, ով պետք է դա ստուգի, բայց պլյուս 10%-ով այսինքն մտկերկնակի աշխատավարձ է ստանում իր հավատարմագրված երկրների համար։ Լեհաստանում Հայաստանի դեսպանը ինձ կանչելուց հետ կանչելուց հետո, դե ես նրանք որ եկան առաջին գալերից մեկը, նաև ինձ հետ կանչեցի, դե քաղաքական նշանակ, իրանք ասեցին, չէ, քաղաքական նշանակում չի արում։ Այս ժամանակ այդ զորիկ մնացականին ինձ ասում է, գիտեք ինչ, մենք ձեր գործունեության հետ կապված վերապահումներ չունենք, նույնիսկ գոհ ենք ձեր աշխատանքից, բայց քաղաքական մոտեցում է հիմա կիրառվում, բոլոր քաղաքական նշանակումները հետ են կանչվում։ Եվ ընդ էլ նշանակեցի Սամվել Մկրտչյանին։ Ուրեմն չեմ ուզում շատ մանրա, որպեսզի սուբյեկտիվ չլինի, ասենք իմ պաշտոնավարումից հետո աշխատած աշխատող դիվանագետի վերաբերյալ, մենակ մի փաստերիմ։ Ուրեմն գրեթե որևէ քաղաքական աշխատանք հիմա Լեհաստանի չի տարվում, տնտեսական համագործակցությունը իջեցվել է զրոյական մակարդակի,
իմ առաքելության ավարտից հետո դեռևս տեղի չունեցել հայ լեհական առևտրատնտեսական համագործակցության միջկառավարական հանձնաժողովի որևէ նիստ 4 տարվա ընթացքում, նույնիսկ համանախագահ չի նշանակվել, մի բանով դեսպանը շատ նշանավորվել է իր պաշտոնավարման շրջանում, որ պատերազմի ժամանակաշրջանում Մերսեդես առը, հիմա իր անձնականն է թե դեսպանության համար է, այդ Մերսեդեսն է քշում։ Ուրեմն մի խայտառակության ես ներկայեի բոլորովին վերջերս։ Ուրեմն Քրիշտոֆ Պենդերեսկու հուղարկավորության արարողությանը պատվիրակություն է եկել Հայաստանից, մեծ պատվիրակություն է այդ, վարչապետի աշխատակազմի ղեկավարած Արայիկ Հարությունյանի գլխավորությամբ։ Մշակութային գործիչներ, ովքեր Պենդերես, ես հատուկ էի գնացել այդ հուղարկավորությանը մասնակցելու որպես Պենդերեսկու բարեկամ, նրա ընտանիքի բարեկամ։ Ուրեմն մասնակցել եմ հուղարկավորության արարողությանը դրանից առաջ կազմակերպված մշակութային միջոցը։ Հայկական պատվիրակությանը դեսպանի հետ միասին գտնվում է դահլիճում, ոչ միտեղ պաշտոնապես չեն հիշատակում, ասեմ, որ դահլիճում գտնվում է Հայաստանի պատվիրակություն կամ Հայաստանի դեսպանը։ Պենդերեսկու հուղարկավորությանը Լեհաստանի նախագահան ելույթ ունենում, հատուկ նշում այնտեղ Գերմանիայի դեսպանի ներկայությունը, ոչ մի խոսք չի ասում Հայաստանի դեսպանի մասին, նույնիսկ չեր ճանաչում, որովհետև ոչ մի առնչություններ, շփումներ, ակտիվ գործնություն չի իրականացնում այդ մարդը, հանգիստ իր համար նստած փող է ստանում։ Ուրեմն մի խայտառակ արձանագրում ու անցնեմ առաջ։ Երբ որ պատերազմից հետո հայ ռազմագերիներին վերաբերյալ եվրոպական խորհրդանը բանաձև ընդունեց, եվրոպական խորհրդանը Բրյուսելում, այդ բանաձևին դեմ են քվեարկել ընդամենը 400-ից ավել պատգամավորներից, դեմ են քվեարկել ընդամենը 27 հոգի, այդ 27 հոգուց 23-ը եղել են Լեհաստանից ընտրված պատգամավորները, որոնք բոլորն էլ եղել են իշխող իրավունք և արդարություն կուսակցության, այսինքն կառավարություն կազմող կուսակցության անդամներ, որոնցից մեկը Լեհաստանի նախկին վարչապետն է եղել, մեկն էլ եվրոպական խորհրդանի նախկին փոխնախագահը, որը մինչև այս իշխանությունների գալը այնքան հայանպաստ գործունեությամբ է զբաղվում, Հայաստանի հետ այնպես կապեր ուներ, որ նույնիսկ Հայաստանի նախագահի կողմից Մխիթար Գոշ մեդալով է պարգևատրված։ Պատկերացնենք, Հայաստանի նախագահի կողմից երբեմնի պարգևատրված մարդը հայ ռազմագերիների վերաբերյալ բանաձևում Եվրոպայում Բրյուսելում դեմ է քվեարկում, սա բացարձակ աշխատանքի բացակայության հետևանք է։ Նիդերլանդներում, որտեղ վերջերս պաշտոնական այց էր կատարել Նիկոլ Փաշինյանը, 2018 թվականի մարտի 2-ին դեսպանը նշանակված եղել, այսինքն այդ իշխանապողությունից մի քանի օր առաջ, Գարեգին Մելքոնյանը։ Գարեգին Մելքոնյանը մինչև դեսպան նշանակվելը էկոնոմիկայի փոխնախարարն էր և Հայաստան-Եվրամիություն փոխհարաբերություններում տնտեսական բաղադրիչի ապահովման բանակցությունների հիմնական պատասխանատուն, եղել է Բրյուսելում Հայաստանի առևտրային ներկայացուցիչ, այսինքն ինչ չէ, որ սա քաղաքական նշանակում էր։ Եվ այս իշխանապողությունից հետո կարճ ժամանակ անց ինքը պաշտոնավարել ընդամենը 7 ամիս, այսինքն հավատարմագիրը Նիդերլանդների թակուն հանձնել է ապրիլի 12-ին, թակավորին կարծեմ թակուն, մի խոսքով միապետություն անդը, պետության ղեկավարը, ընդամենը 7 ամիս անց պրոֆեսիոնալ մարդու հետ են կանչում դեսպանի պաշտոնից, ընդամենը 7 ամիս անց, և դեսպան են նշանակում Տիգրան Բալայանին, ով Էդվարդ Նալբանդյանի պաշտոնավարման գրեթե ողջ շրջանում եղել է արտաքին գործերի նախարարության մամլու խոսնակ, այսինքն զբաղեցրել է քաղաքական պաշտոն, քաղաքական թիմի անդամ է եղել Էդ Սերժ Սարգսյանի, Էդվարդ Նալբանդյանի հետ եղել են նույն քաղաքական թիմի անդամ, և ահա կատարել են քաղաքական նշանակում, նրա նշանակել է Նիդերլանդերում Հայաստանի դեսպան։ Եվ եթե մինչև պատերազմը որոշակի իմաստով կարելի էր հասկանալ նրա պաշտոնավարումը, որում բավականին ակտիվ երկկողմ հարաբերությունների զարգացման գործում, համանքի հետ տարվող աշխատանքում բավականին ակտիվ էր, ինչ հիմա գոյություն չունի, պատերազմից հետո նրա պաշտոնավարումը ուղղակի զավեշտ է, զավեշտային առումով, որ Տիգրան Բալայանը Ղարաբաղցի է, նա սահմանադրական դատարանի նախկին անդամ Կիմ Բալայանի որդին է,
Նրա երկվորյակ եղբայրը եղել է պաշտպանության փոխնախարարը պատերազմի ժամանակաշրջանում եւ Դավիթ Տոնյանի պաշտոնից հեռացնելուց հետո նա էլ է հեռացվել պաշտոնից բայց այն ինքը մնացել է դեսպանի պաշտոնում այն ժամանակ երբ որ իր հայրը կառավարության շենքի դիմաց հացադուլ էր այդ օրը հացադուլ անznազողության էր պատրաստ գնալ որպեսզի Նիկոլ Փաշինյան հրաժարական տա այն նույն օրը որ ինքը հյուրընկալել էր Նիդերլանդերում Նիկոլ Փաշինյանին եւ գլուխ էր խոնարում հայ ժողովրդի հետ ճշնամու առաջ Ղարաբաղցին իր հայրը Ֆրանսիայի հրապարակում նույն օրը մասնակցում էր Նիկոլ Փաշինյանին իշխանությունից հեռացնելու արդար պայքարին ու պահանջին հիմա ոչ չասես որ այս մարդը դարձել է հայ ժողովրդի ճշնամի ուրեմն Ուկրաինայում Նիկոլ Փաշինյանը դեսպանա նշանակել Իջ մամուլի խոսնակ Վլադիմիր Կարապետյանին քաղաքական գործիչ, որը դիվանագիտությունից վրընդվել է դեռևս 2008 թվականի քաղաքական գործընթացների մասնակցելու նպատակով, այնուհետև վերադարձել էր այս իշխանության եւ նշանակվել է Ուկրաինայում Հայաստանի դեսպան։ Սրա աղջիկը 28 տարեկանում հիմիկվա մեր 60 քանի տարեկան նախագահ Վահագն Խաչատուրյանի խորհրդականն է։ Պատկերացնեք ինչ կոռուպցիոն կապա ձևավորվել։ Ռումինիայում Հայաստանի դեսպան նշանակվել է Սերժ Սարգսյանի կողմից 2017 թվականի նոյեմբերի 17-ին։ Սերգեյ Մինասյանը արդեն 5 տարի է շուրջ պաշտոնավորում է դեսպանի պաշտոնում։ Իր անունը կապած է նաև մի սկանդալային պատմության հետ, որ առաջարկվել էր, որ նա ագրեմանը են ուղարկել Վրաստանում դեսպան նշանակվելու, Վրաստանի իշխանությունները ստեյության չէին տվել համաձայնություն, եւ դրանից հետո նա դեսպանը նշանակվել Ռումինիայում։ Փորձագիտական աշխատանքով էր զբաղվում, իսկ քաղաքական նշանակումը երբևէ դիվանագիտական պաշտոն, դիվանագիտական աշխատանք չի իրականացրել, մինչև դեսպանի պաշտոնը նշանակվել է։ Բայց համաձայնել է եւ Նիկոլ Փաշինյանն էլ ընդունել է նրա պաշտոնավարումը դեսպանի պաշտոնում ուրեմն որպեսի բոլորին չանդրադառնամ շատ դժվար է առանձնացնեմ եւս մեկին Ղազախստանում Հայաստանի դեսպանը նշանակվել հիմա Արմեն Ղևոնդյանը որը այս իշխանության շրջանում հասցրել է դեսպան լինել եւ Բելարուսում եւ լինել արտաքին գործերի փոխնախարար եւ այն ժամանակ երբ որ Արայվազյանին պաշտոնազրկելուց հետո Արտաքին գործերի բոլոր փոխնախարները հրաժարականի դիմում ներկայացրեցին։ Ասացին, որ նաև ինքն է հրաժարական, բայց բոլորը պաշտոնի չներկայացան աշխատանքի, մենակ սա մնաց ներկայացնելու եւ ըստ էության կար ժամանակ նաև արտաքին գործերի նախարարի ֆունկցիաներ էր կատարում որպես փոխնախարար։ Եվ հիմա նշանակվել է Ղազախստանում Հայաստանի դեսպան, իսկ անելու բան չունի, ուղղակի որպես պարգևատրում այդ Դավաճանական իշխանությանը սпасարկելու հիմա նշանակվել է նաև դեսպան Ղազախստանում։ Ես չանդրադառնամ այլ երկրներին, որովհետև նորից եմ կրկնում, շատ է, բայց ասենք օրինակ մի քանի արձանագրումներ, օրինակ Նիկոլ Փաշտյանի պաշտոնավարման շրջանում դեպքեր ա եղել, որ դեսպաններ են եղել քուր եւ եղբայր։ Այսինքն մի եղբայրը եղել է Միացյալ Արաբական Էմիրություններում Հայաստանի դեսպան, քույրը Արգենտինայում Հայաստանի դեսպան։ Դեսպանները նեղը հայրու որդի։ Իսկ նման սուբյեկտիվ նշանակումները մշտապես եղել են սրանց պաշտոնավարման ամբողջ շրջանում։ Հիմա տեսեք, 2000 որ ասում եք քաղաքական նշանակումներ պիտի չլինի, չէ՞։ 2019 թվականի հեսա մի վարքյան ֆայլըս բացեմ։ Ապրիլի 1-ի դրությամբ քաղաքական նշանակումներ են եղել 16-ը դեսպան։ Պատկերացնու՞մ եք, այսինքն մեր 50 դեսպաններից տա մոտավորապես 1/3-ը 30% եղել են քաղաքական նշան։ Ալեքսանդր Արզումանյան, Շվեդիա, Վիկտորիա Բաղդասարյան, Իտալիա, Աշոտ Գալյան, Բրազիլիա, Արտաշես Թումանյան, Իրան, Արման Կիրակոսյան, Մեծ Բրիտանիա, Սերգեյ Մանասարյան, Չինաստան, Թաթուլ Մարկարյան, Բրյուսել, Արմեն Մարտիրոսյան, Հնդկաստան, Սերգեյ Մինասյան, Ռումինիա, Էսթերա Մկրտումյան, Արգենտինա, Հրանտ Պողոսյան, Ճապոնիա, Ռուբեն Սադոյան, Վրաստան, Արմեն Սարգսյան, Բուլղարիա, Արմեն Սմբատյան, Իսրայել, Ռայսա Վարդանյան Վիետնամ, Վարդանյան Տողանյան Ռուսաստան։ 1 տարի անց 2022 թվականի փետրվարի 17-ին 12 դեսպան եղել են
քաղաքական նշանակումներով. Ալեքսանդր Արզումանյան, Շվեդիա, Ծովինար Համբարձումյան, Իտալիա, Սերգեյ Մանասերյան, Չինաստան, Արմեն Մարտիրոսյան, Հնդկաստան, Սերգեյ Մինասյան, Ռումինիա, Ռուբեն Սադոյան, Վրաստան, Վաղարշակ Հարությունյան, Ռուսաստան, Լիլիթ Մակունց, ԱՄՆ, Վիկտոր Ենգիբայան, Գերմանիա, Վլադիմիր Կարապետյան, Ուկրաինա, Սոս Ավետիսյան, Իսպանիա, Հովանես Սիգիցյան, Լիտվա. Այնպես որ, սիրելի հայրենակիցներ, ինչ էր ասացի ամբողջ իմաստը, որ Նիկոլ Փաշինյանը, չնայած այն ստին, որ խաբեց մեզ 2018 թվականին, ասելով, որ միասնական մոտեցում է կիրառում, որ այսուհետև բոլոր դեսպանները պետք է լինեն միայն կադրային դիվանագետներ, նման բան գոյություն չունի, նա նշանակում է քաղաքական դեսպաններ, իսկ այն դեսպանները, ովքեր որ մինչև դեսպան նշանակվել են, ունեցել են դիվանագիտական աշխատանքի փորձառություն, նրանք դադարել են դիվանագետ լինելուց. Նրանք դարձել են հայ ժողովրդի թշնամիներ եւ շեղվելով արտաքին քաղաքականության գերակայություններից, շեղվելով Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորման տասնամյակների մեր պետության քաղաքական ուղուց, համաձայնել են ծառայել Նիկոլ Փաշինյանին հայ ժողովրդի թշնամուն, դրանովից դառնալով երկրորդ սորթի թշնամիներ։ Ուստի իշխանապողությունից հետո այս ամբողջ ցանկը դեսպանների, ովքեր որ ծառայել են Նիկոլ Փաշինյանի հետ, մեկ օրում առանց մտածելու պետք է վռնդվեն դիվանագիտական համակարգից, ետ կանչվեն իրենց պաշտոններից եւ բացառվի նրանց հետագա պաշտոնավարումը պետական կառավարման համակարգում։ Այսքան այսօրվա համար, սիրելի հայրենակիցներ, առաջիկայում ես նախապատրաստում եմ, եթե նկատել եք, ես իմ զեկույցները փորձում եմ ներկայացնել փաստերով, տրամաբանական կապերով, ամսաթվերով, անուններով, որպեսզի մեր կա պարանոց չլինեն դատողությունները։ Ես հիմա լուրջ նախապատրաստում եմ 3 թեմատիկ զեկույցների իրար հետ փոխկապակցված, այսինքն 3 թեմատիկ զեկույցի շարք, որը վերաբերում է շատ կարևոր մի խնդրի։ Առաջինը դա խաղաղությունից պատերազմ, ներկայացնելու եմ Նիկոլ Փաշինյանի պաշտոնավարման շրջանում Լեռնային Ղարաբաղի հետ կապված ողջ բանակցային գործընթացի ձախողումները, ինչպես է նա դիտավորյալ մտածված կերպով մեզ տարել պատերազմի, դա կլինի առանձին զեկույց, առանձին թեմա, փաստերով, ամսաթվերով։ Երկրորդ զեկույցը կլինի պատերազմի մասին, ինչ գործողություններ են տեղ ունեցել, ինչ վարքագիծ են դրսևորել Նիկոլ Փաշինյանը, նրա կինը, նրա մերձավորները, թիմակիցները պատերազմի ընթացքում, ինչպես են նրանք դիտավորյալ պատերազմը տարել պարտության, եւ երրորդ թեման՝ հետ պատերազմական իրականություն, ինչպես են նրանք փորձում պատերազմը վերածել լիարժեք կապիտուլյացիայի Հայաստանի վերջնական կործանման։ Այսինքն մենք կունենանք մեկ կարևոր թեմայի շրջանակներում 3 առանձին զեկույցներ, որը ես կներկայացնեմ առաջիկա օրերին, ինչի մասին ես նախապատրաստում եմ Facebook-ի իվենտներ, որպեսզի դուք կարողանաք դրանց եւ գրանցվել եւ ձեր կալենդարում ֆիքսել օրացույցում, եւ նաեւ իվենտի մեջ տեղադրում եմ ոչ միայն այս տեսանյութը, որը միշտ լինելու է Facebook-յան էջում, երախտագիտությամբ պիտի ասեմ, որ տարբեր լրատվամիջոցներ նույնպես դնում են իրենց կայքերում, այլ նաեւ դնում եմ կոնկրետ հղումներ փաստերի արձանագրումների վերաբերյալ։ Դրանք կլինեն առաջիկայում։ Այսքանը, սիրելի հայրենակիցներ, շնորհակալ եմ ձեր ուշադրության համար։ Stay tuned to this.